21 TV-ի եթերում դուք դիտում եք Ապրենք առողջահաղորդումը, բարև ձեզ, ես Տաթև Առաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ ինվիտրո բժշկական կենտրոնի ինֆեկցիոնիստ Սևակ Միրաբյանին։ Մին զրույցին անցնալ ուզում եմ ասել շնորհակալություն սպասարկման համար Climate Beauty House-ին, տեղեկացնելով, որ հասցեն Գյուրջյան 17-ն է, հեռախոսահամարը 077 31 30 74։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, հաճելի է ձեզ տեսնել։ Նմանապես։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում բոլորը շունչները սպահած կարծես թե մտածում ենք, որ հաջորդ համաճարակն է եկել եւ պետք է պաշտպանվել, խոսքը վերաբերում է արևմտյան նեղոսի տենդի մասին, որը որ այս քանի որ նաեւ մահվան դեպքեր գրանցվեց, դարձավ ահասարսուռի պատճառ, հա։ Նախ ասում եմ հասկանանք, ինչ ասել է այս հիվանդությունը, նոր վարակը, ինչ էր ինձ ներկայացնում եւ պետք է արդյոք այդքան վախենալ։ Իրականում ասեմ, արևմտյան նեղոսի տենդի նոր վարակ չէ, այն տարի, այո, մենք ենք նոր իմանում, տարիներ շարունակ արևմտյան նեղոսի վարակի դեպքեր գրանցվել են, ավել ճիշտ առաջին դեպքը գրանցվել է Աֆրիկայում, և դրանից հետո հաճախակի դեպքեր գրանցվել են այլ երկրներում, այդ թվում նաև եվրոպական երկրներում, Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այլն։ Նախ ասենք, թե ով է մեղավորը։ Մեղավորը իրականում Flaviridae ընտանիքի պատկանող վիրուսներն են, որոնք փոխանցվում են մոծակների միջոցով և հիմնականում մոծակների միջոցով, քանի որ այլ փոխանցողներ ևս կան, կուլեքս տեսակի մոծակներն են փոխանցում, ու փոխանցումը պայմանավորված է վարակված մոծակի խայթոցով, որը խայթելով մարդուն կարող է առաջացնել հիվանդություն։ Իրականում սա այնքան էլ սարսափելի հիվանդություն չէ, ի տարբերություն մնացած համաճարակների, քանի որ հիվանդությունը շատ հազվադեպ է դրսևորվում, հիմնականում մոծակի կծելուց միշտ չէ, որ հիվանդությունը փոխանցվում է կամ շատ ծանր են հիվանդները տանում այդ ինֆեկցիան, սովորաբար տոկոսային այս թվերը, որ նշվում են, տոկոսային առումով մոտավորապես 20 և ավելի քիչ տոկոսի մարդկանց մոտ է հիվանդությունը դրսևորվում, այն էլ ընդհանուր ախտանիշներով, իսկ ինչպես արդեն տեղյակ ենք, մոտավորապես 1%-ի մոտ է, որ կարող են առաջանալ բարդություններ, եւ այդ 1%-ը հիմնականում ունենում են տարբեր քրոնիկ հիվանդություններ, ու հիմնական թիրախ հանդիսանում են այդ մարդիկ, այսինքն ինֆեկցիան կարող է շատերի մոտ արձանագրվել, այս հանդիպել օրգանիզմում, բայց որևիցե կլինիկական դրսևորում չլինի, եւ դա է պատճառը, որ ասում են, որ այս ինֆեկցիան այնքան էլ վտանգավոր չէ։ Մյուսը, որը կուզենայի նշել, դա այն է, որ այս ինֆեկցիան պայմանավորված է տարածողով, այսինքն տարածողով պայմանավորված ինֆեկցիան, դրանք այն ինֆեկցիաներն են, որոնց տարածման համար անհրաժեշտ են որոշակի միջատներ, մլակներ, օրինակ, եւ այլն, եւ այս կարևոր պայման է, որպեսզի տարածողը լինի, եւ այդ տվյալ պարագայում կուլեքս տեսակի մոծակներն են հիմնական տարածողները, ու այս կուլեքս տեսակի մոծակները ունեն որոշակի սեզոնայինություն, այսինքն հիվանդությունը առավելապես կարող է դրսևորվել Հայաստանի պայմաններում մայիսից մինչև առավելագույնը հոկտեմբեր ամիսներին, և սա ևս մեկ կարևոր պայման է և կարևոր նախապայման է, այսպես ասեմ, որ հիվանդությունը այդպիսի տարածում չի ունենա, ինչպես օրինակ շնչառական վարակները, նույն վերջի շրջանում բավականին տարածված օրինակ COVID վարակը, որը ունի էլ ավելի վարակելիություն, այսինքն այս ինֆեկցիայից վախենալ պետք չէ, պետք չէ իր մասին, չգիտեմ ինչ, լեգենդներ հյուսել, ինչպես դավադրության հեղինակներ, տեսության հեղինակները անընդհատ ասում են, որ նոր վիրուս են ստեղծել, չէ, սա նոր վիրուս չէ, պարզապես Հայաստանի համար է նոր, Հայաստանի համար նոր է այնքանով, որ մենք չենք հանդիսանում էնդեմիկ օջախ, այսինքն երբևիցե չենք մտածել, որ Հայաստանում կարող է այս վարակը լինել, և շատ հաճախ
անգամ կլինիկական դրսերով որումներ ունենալուց մենք ամենահաճախ հանդիպող ինֆեկցիաներն ենք ստուգել, այլ ոչ թե սա։ Եվ անցած տարվա ընթացքում, երբ որ ստուգել են տարբեր փոխանցողներ Հայաստանի հիվանդությունների վերահսկողության ազգային կենտրոնի մասնագետները, երբ որ ստուգել են, նկատել են, որ հարուցիչներ հայտնաբերվել են մոծակների մոտ, սակայն տվյալ պարագայում դեռ հիվանդություններ չեն արձանագրված չեն եղել եւ միայն այս տարվա սկզբուցե եղել են, բայց չեն, եւ այս հիվանդությունը առավելապես տարածվում են հիմնականում չվող թռչունների միջոցով, քանի որ չվող թռչունները հանդիսանում են ռեզերվուարներ, այսինքն հիվանդության կրողներ, եւ նրանք տաք երկրներից տեղափոխելով կարող են տեղափոխել ինֆեկցիան նաեւ Հայաստան, եւ Հայաստանում առկա տարածողները, տվյալ դեպքում օրինակ մոծակները կամ այլ հոդվածոտայիններ, օրինակ ենթադրվում են, որ նաեւ տզերն են փոխանցող այս հիվանդության, այսինքն դրանց միջոցով հիվանդությունը տարածվում է։ Այսինքն մարդուց մարդ չի փոխանցվում սա։ Հիվանդությունը մարդուց մարդ փոխանցման եղանակներից կարելի է նշել դա տրանսֆուզիոն ճանապարհը, այսինքն հարյան փոխներ արկման ճանապարհը, պտղի մորից պտղին փոխանցող տարբերակ, ինչպես նաև գրականության մեջ նկարագրված են կրծքով կերակրման դեպքում, անմիջական շփման կամ կոնտակտի միջոցով ինֆեկցիան չի տարածվում։ Եվ սա եւս կարևոր նախապայման է, որը ավելի սահմանափակում է ինֆեկցիայի վտանգավորությունը, այսինքն տարածման առումով վտանգավորությունը ավելի սահմանափակ է, քան դարձյալ նշեմ շնչական վարակները։ Այսինքն ես իմ տրամաբանությունից ճիշտ եմ հուշում, որ որքան ցրտի եղանակը, այնքան հիվանդությունը նահանջելու է։ Բնականաբար, քանի որ այս մոծակները ակտիվ են որոշակի սեզոնում, բազմացման սեզոնը նշեցի արդեն մայիս, հուլիս եւ մինչեւ առավելապես հոկտեմբեր, իսկ առավել ակտիվ ամիսը դա հուլիսից մինչեւ օգոստոս-սեպտեմբեր ամիսները, հա, մեր ինչպես եղավ մեզ մոտ, բնականաբար դրանից հետո ինֆեկցիան արդեն կնվազի եւ նոր դեպքեր դժվար թե ունենանք։ Մենք կարող ենք ասել, որ սա իհարկե ինչպես նշեցիք 80% դեպքերում ինքը առանց ախտանիշի է լինում, բայց եւ այնպես նաեւ կան դեպքեր, որ լինում են ախտանիշներ, հա։ Ես ուզում եմ նախ այստեղ նշենք ախտանիշները, որոնց դեպքում պիտի մարդը հասկանա, որ ունի կամ կարող է ունենալ այս ինֆեկցիան եւ ինչ պետք է անել, եթե կա։ Ինչպես արտահայտվում։ Ահա, շատ ասացինք, որ 5-ից 4-ի մոտ հիվանդությունը որևիցե դրսևորում չունենում, 1-ի մոտ հիմնականում հիվանդությունը դրսևորվում է ջերմության բարձրացմամբ, ընդ որում ջերմությունը սովորաբար լինում է 39-40 աստիճան եւ ավելի, ու առավելապես շատ դժվար է ենթարկում ջերմիջեցնողներին, դող, սարսուռ, ընդհանուր երևույթների ինտոքսիկացիոն, հոդացավեր, մկանացավ, գլխացավ, ակնային երևույթներ են լինում, ցավեր ակնակապ պիշներում, ինչպես նաև արյունազեղում, եղջերաթաղանթում ունենում ենք ցանավորում, կարող ենք ունենալ փորլուծություն, այսինքն երևույթները, որոնք կան, գրիպին նման է, պաստորեն։ Նո, ցանկացած այդ ինֆեկցիոն հիվանդությունների ժամանակ, երբ առաջանում է ինտոքսիկացիոն համախտանիշ, երևույթները գրեթե նույն են, հա, այսինքն թվարկված երևույթները շատ տիպիկ են։ Այստեղ ախտորոշման հետ դժվարությունը ներկայացնում է այն, որ ինֆեկցիան առավելապես էնդեմիկ, այսինքն որոշակի օջախներ, որոշակի տարածաշրջաններին է բնորոշ։ Եվ Հայաստանում, քանի որ դեպքեր չեն գրանցվել մինչ այս, դժվարություն հենց դա է ներկայացրել, որ շատ դժվար է բժիշկներին մտածել կամ ենթադրել այս ինֆեկցիայի մասին, առավելապես ունենալով այս ընդհանուր երևույթները։ Երբ սկսեցին մտածել ինֆեկցիայի մասին, երբ որ ունեցան դեպքեր, բարդացած դեպքեր մենինգիտով եւ մենինգոէնցեֆալիտով, որոնց հետազոտման ժամանակ մենինգիտի ու մենինգոէնցեֆալիտի ամենահաճախ հանդիպող պատճառները չգտանք, հա։ Այսինքն, երբ ստուգեցին ու մեր մոտ արդեն անհայտ էր, թե ինչի հետ կարելի է գործ ունենալ, այս պարագայում արդեն սկսում են հետազոտել այլ ինֆեկցիաներ, այլ հիվանդություններ, որոնք առավել հազվադեպ են հանդիպում Հայաստանի տարածաշրջանում, եւ հենց սա է եղել պատճառը, որ փոքրինչ ավելի ուշ է հայտնաբերվել ինֆեկցիան, քանի որ Հայաստանին բնորոշ ինֆեկցիա չէ։ Որևիցե կերպ խուսափել
Խուսափել իհարկե մենք կարող ենք դեզինֆեկցիայից, բայց որից է կերպ ենթադրել, որ հենց սա է մեր մոտ, իհարկե միանգամից չեն կարող։ Հատուկ ախտորոշման տարբերակ կա սալուտ։ Հատուկ ախտորոշման տարբերակ այո ունենք, ունենք ողնուղեղային հեղուկում կամ արյան միջոցով իմունոգլոբուլինների որոշում պոլիմերազը շղթայական ռեակցիայով հետազոտություն, որով հայտնաբերվում է վիրուսի ՌՆԹ-ն։ Այս տարբերակներով իհարկե կարելի է հետազոտել ու հասկանալ ինֆեկցիան առկա է, թե ինֆեկցիան առկա չէ, բայց սա հատուկ լաբորատորիայում է իրականացվում, այսինքն բոլորին հասանելի չէ լաբորատորիան եւ իրականացվում են այն պարագայում, եթե հստակ կասկածներ ունենք ինֆեկցիայի առումով։ Այսինքն եթե կան այդ ձեր նշած լուրջ բարդությունները, որոնք որ հիմնականում հաճախ հանդիպող պատճառներից չեն բխում, արդեն սկսում ենք մտածել, այո, եթե տենդը երկար է տևում, եթե կա, ինչ ասել է երկար, 8 օր, նո, այս պարագայում տենդը կարող է տևել 3-ից, սովորաբար տևում է 3-ից 8 օր, բայց կարող է եւ ավելի երկար լինի, այսինքն եթե ունենում ենք ջերմության բարձրացում, որը չի կառավարվում, դժվար է կառավարվում կամ որի պատճառը անհայտ է մեզ, ցանկալի կլինի հետազոտել այս ինֆեկցիան, ինչպես նաեւ երբ հիվանդի մոտ առկա է մենինգյալ նշաններ, լուսավախություն, գիտակցության խանգարումներ, պարանոցային մկանների կարկամություն, տարածության եւ ժամանակի մեջ հիվանդի կողմնորոշման խանգարումներ, այսինքն այս գանգատներ ունենալու պարագայում, եթե այլ պատճառ չի գտնվում, իհարկե պետք է հետազոտվի ինֆեկցիան։ Այստեղ նաեւ կարևոր է խոսել այն մասին, որ սովորաբար այն տարածաշրջաններում ներկայումս որպես այդպիսին Հայաստանում 3 շրջան է առանձնացվում, դա Արագածոտնի մարզն է, Արմավիրի եւ Արարատի մարզը, այսինքն եթե տվյալ շրջանից են բնակիչները դիմում, էլ ավելի մեծ է ռիսկը իհարկե, որ այնտեղ կարող են լինել։ Իհարկե մնացած մարզերի մասով դեռ ինֆորմացիա չունենք եւ չպետք է բացառել, որ մյուս մարզերում եւս կարող են լինել։ Ճիշտ եմ հասկանում, որ ոչ բոլոր մոծակներն են, միայն ձեր նշած տիպն է, որ կարող է փոխանցող լինել։ Ներկայումս առավելապես կուլեքս տեսակի մոծակներն են փոխանցում, իհարկե ասում եմ, որ գրականության մեջ նկարագրված են դեպքեր եւ այլ փոխանցողների մոտ եւս հայտնաբերվել է վիրուսը, այսինքն ենթադրվում է, որ որոշ այլ փոխանցողներ եւս կարող են ինֆեկցիայի տարածման աղբյուր լինել։ Շատ լավ, սիրելի հեռուստատեսողներ, ես ձեզ առաջարկում եմ մի փոքր ընդմիջվենք, նորից վերադառնանք ու շարունակենք։ Մենք կարևորում ենք ձեր ատամների առողջությունը, դրա համար էլ հաղորդման այս հատվածում խոսելու ենք դրանց առողջությունից եւ պահպանման մեթոդներից։ Զրուցակիցը բժիշկ, ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Դավիթ Ղահրամանյանն է։ Բարև ձեզ, վստահ եմ, որ հետաքրքիր զրույց ենք ունենալու եւ որ ամենակարևորը օգտակար զրույց ենք ունենալու։ Այն, որ ատամների առողջությունն ամբողջ օրգանիզմի առողջության գրավականն է, սա նորություն չի, որ հա նշում եմ, բայց արի ուտես, որ շատերս վախենում ենք ստոմատոլոգի մոտ գնալուց, որովհետև վախենում ենք ցավից, հա, եւ որքան էլ մասնագետներն ասում են ցավոց չէ, միևնույնն է վախենում ենք դրանից, ուստի խնդրում եմ, որ կոտրենք կարծրատիպերը եւ փաստենք, որ իսկապես այսօր ժամանակակից ստոմատոլոգիան արդեն ցավոց չէ։ Բարո ձեզ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, հուսով եմ մեր հաղորդումը շատ նպատակահարմար կլինի բոլոր պացիենտների համար եւ այս հաղորդումից հետո նրանք ցավի պատճառով իրենց այցերը չեն հետաձգի ստոմատոլոգի մոտ։ Տեսեք, ներկայ ժամանակակից ստոմատոլոգիան այնքան է զարգացել, որ ասել թե ընդհանրապես ցավ չկա, այդպես չի, բայց այնպես էլ չի, երբ որ այն հին ժամանակներում էր կամ թեկուզ եւ 20 տարի առաջ, բուն հենց ցավազրկումը կատարվում է ներկայի ստոմատոլոգիայում այնպիսի նյութերով եւ այնպիսի ասեղներով, որոնք որ ունեն հատուկ կտրված անկյուն, նրանք սիլիկոնա պատ են եւ շատ բարակ ասեղներ են, այսինքն այդ ասեղով ծակոցը շատ ցավով չի լինում եւ պացիենտը սրսկելու պահին ուժեղ ցավ չի զգում, ոնց որ նախկինում է։ Այնուամենայնիվ կան մարդիկ, այդ թվում նաեւ ես, երբ ասեղը նույնիսկ տեսնում եմ, սկսում եմ վախենալ արդեն իսկ հա պատկերացումով, թե ինչ կարող է լինել։ Ունենք արդյոք այնպիսի տարբերակներ, որ նույնիսկ ասեղի ծակոցի համար ունենք ցավազրկման տարբերակ, այսպես ասած, նախած ցավազրկման, այսպես ասած, փուլ։ Կա երկու տարբերակ, մեկը սպրեյի տեսքով է, մեկը գելի տեսքով, այսինքն մինչ ազգայացում անելը, բժիշկը սպրեյը կամ գելը սպրեյը փչում է այն հատվածում, որտեղ որ կատարվելու է ներարկումը, եւ
բավականին անցավ է կատարվում անզգայացումը։ Իսկ արդեն բուն անզգայացումից հետո կարող եմ ձեզ 100%-ով ասել, որ ոչ մի ցավ պացիենտը չի նշելու։ Լինում են դեպքեր, երբ պացիենտը լինում է ստոմատոլոգի մոտ 1 կամ 2 ատամ, այսպես ասած, մշակելու կամ բուժելու համար չի, հա, եւ մի ամբողջ այսպես աշխատանք է պահանջում։ Այս դեպքում ինչի առաջարկում ստոմատոլոգյան։ Ամեն դեպքում առանձին ներարկումները կարծում եմ այդքան էլ նպատակահարմար չեն լինի։ Տեսեք, շատ դեպքերում, երբ որ տոտալ ամբողջական վիրահատություն պետք է արվի, օրինակ մանրամասն ասեմ, որ ֆիզիոթերապևտների համար ավելի նպատակահարմար լինի, լինում են դեպքեր, երբ որ մենք պետք է կատարենք տոտալ ամբողջական աշխատանք, այսինքն վերի եւ ստորին ծնոտը ամբողջությամբ պետք է տեղադրենք ատամնային իմպլանտներ, եւ այդ դեպքերում կարող եմ ես պացիենտներին առաջարկել, որ նրանք գնան ընդհանուր անզգայացման վիրահատվելու, որպեսզի այդ վախը նրանց չհետը, վախը պատճառ չդառնա իրենց հետաձգելու, իրենց բուժումը։ Բայց նաև կարող եմ ասել, եթե մի փոքր նրանք վախը հաղթահարան, իրականում հնարավոր է տեղային անզգայացումով շատ հանգիստ այդ նույն աշխատանքը կատարել։ Ընդհանուր անզգայացումը, այսպես ասած, ցուցված է այնպիսի մարդկանց համար, ովքեր որ վախը առաջի տեղում է իրենց մոտ, քան ատամ ունենալը։ Եթե այնուամենայնիվ վախը իսկապես գերակշիռ մաս է, եւ եթե չեմ սխալվում, նույնիսկ հատուկ ֆոբիա կա, հա, դենտոֆոբիան, երբ մարդը վախենում է ստոմատոլոգի մոտ լինելուց։ Վախը շատ մեծ է, բայց ունեմ ընդհանրապես 1 ատամ բուժելու։ Այս դեպքում ո՞ր ուղղությունը բռնեմ, դեպի ո՞ր կողմը գնամ։ Միանշանակ ուղղությունը պետք է բռնել այն կողմ, որպեսզի չգնաք ընդհանուր անզգայացման, որպեսզի հավելյալ այդքան դեղորայք չընդունի ձեր օրգանիզմը, եւ հաղթահարելով մի փոքր վախը հասնեք ստոմատոլոգի մոտ, եւ յուրաքանչյուր պրոֆեսիոնալ մասնագետ կարող է անել այնպես, որ թեկուզ եւ ամբողջական այն շեշտած տոտալ աշխատանքը կատարվի սովորական տեղային անզգայացմամբ։ Մենք ամեն օր վիրահատում ենք, եւ շատ դեպքեր ունենք, երբ որ պացիենտը շատ վախենալով գալիս է մեզ մոտ, նույնիսկ արդեն անալիզները հանձնածա լինում, որպեսզի գնա ընդհանուր նարկոզով իր ատամների հարցերը լուծի, բայց մենք չենք թողում եւ խնդրում ենք, համոզում ենք, որպեսզի ընդամենը 10 րոպե դիմանան անզգայացնելուց հետո, համոզվում են, որ ոչ մի ցավ չկա։ Այսինքն այստեղ մենք էլի գալիս ենք նրան, որ բժիշկն ու պացիենտը պիտի համագործակցեն բարիս բացարձակի մասով։ Իհարկե, պետք է լինի փոխադարձ հարգանք եւ փոխադարձ վստահություն, այո։ Լինում են դեպքեր, երբ պացիենտը ստոմատոլոգի մոտ հայտնվելիս վախենում է ոչ թե սրսկումից, այլ առասարակ հնարավոր բարդություններից, քանի որ շատ հաճախ նաև լսում ենք, որ այս կամ այն ցավազրկող նյութերի պատճառով ալերգիկ որոշակի դրսևորումներ են եղել։ Արդյոք նման դեպքերում պացիենտը կարող է ճակերտավոր ասած կապել ստոմատոլոգի ձեռքերը։ Տեսեք, լինում են դեպքեր, երբ որ անամնեզի ժամանակ, անկետան լրացնելուց առաջացի ժամանակ պացիենտը նշում է ալերգիկ ռեակցիաներ անեսթեզիայից։ Մենք նմանատիպ դեպքերում պացիենտներին ուղղորդում ենք անալիզներ հանձնելու հատուկ ալերգիայի կենտրոն, եւ իմ աշխատանքային պրակտիկայի ընթացքում դեռ չի հանդիպել մեկ պացիենտ, ով որ ունի ռեալ ալերգիկ ֆոն կամ անաֆիլակտիկ շոկի դեպք չի արձանագրվել։ Բայց ամեն դեպքում դա այնպիսի խնդիր է, որ պետք է բժիշկը ուղղորդի համապատասխան անալիզների եւ հետո նոր կատարի անզգայացումը։ Այսինքն դա այդ ֆոբիան էլ կարելի է, դա լուծվող հարց է, հա, այսպես ասած, բոլորը վախենում են, բայց ինչքան էլ որ վախենան, մի օր գալու է եւ պետք է լինելու նրանց, որպեսզի նրանք այդ անզգայացումը ստանան, եւ ինչքան նրանք հետաձգեն իրենց այցը, այդքան ավելի շատ դեղ են ստանալու եւ ավելի շատ անզգայացում է կատարվելու բարդություն հետևանքով։ Ուստի որևէ պատճառով մի հետաձգեք ստոմատոլոգի մոտ այցը, որովհետեւ ցանկացած հետաձգված այցի պատճառով դուք ավելի շատ դեղորայք եք ստանալու եւ ավելի ցավոտ պրոցեդուրաների միջով եք անցնելու։ Բոլոր դեպքերում ես վստահ եմ, որ ստոմատոլոգի մոտ այցելելուց առաջ նաև մտավախություն ենք ունենում յուրաքանչյուրս, թե որքանով է ստերիլ, հա, այդ իրավիճակը, սենյակը, որտեղ որ մենք լինելու ենք։ Ուստի ձեզ առաջարկում ենք փոքրիկ էքսկուրսիա, թե ինչպես են ստոմատոլոգները պատրաստվում ոչ միայն մեզ ընդունելը, ոչ միայն ստերիլ գործիքները օգտագործելը, որոնց մասին յուրաքանչյուրս ենք անհանգստանում։
Սովորաբար որևէ խնդրի մասին խոսելիս մենք ամենակարևոր հարցերի շրջանում առանձնացնում ենք կանխարգելման մեթոդները, եւ մեր հաղորդման սկզբի հատվածը հաշվի առնելով ես կարող եմ արդյոք դրամաբանել, որ որպես կանխարգելման նկատառում պետք է հաշվի առնել հնարավորինս մոծակա շատ, հա, այսպես եթե կարելի ասել, տեղերից խուսափելը եւ համապատասխան, գիտենք, նաեւ դեղատներում կան նաեւ սպրեյներ, որոնք փորձում են օգնել խուսափել, հա, մոզայիկի խայթոցներից նման բաներ օգտագործելը։ Բնականաբար, եթե որպես անհատ ենք ասում, անհատը պետք է առաջին հերթին խուսափի մոզակների խայթոցից։ Այդ պարագայում ինչ եղանակներ կան, իհարկե դժվար է պատկերացնել այս տակ եղանակին երկարաթև հագուստ կամ մարմինը ծածկող հագուստ կրելը, պատուհաններին ցանցապատ, այդ պատուհանները ցանցապատելը, այն տարածաշրջաններում, այն հատվածներում, որտեղ առկա են մոծակները, այդ վայրերը այցելելը, խուսափելը, օրինակ հաճախ գետի ափերն են դրանք, ճահճամոտ տարածքներից խուսափելը եւ այլն, տարբեր սպրեյների կիրառումը, որոնք եւս մոծակներից պաշտպանելու միջոցներ են, սրանք հիմնական մեթոդներն են, որոնք անհատները կարող են կիրառել, այսինքն քաղաքացիները կարող են այդ եղանակով պաշտպանվել, իսկ արդեն պետական համակարգի կողմից իրականացնող միջոցառումները դրանք մոծակների ոչնչացումն է տարբեր ճանապարներով, հիմնականում, ինչպես գիտենք, մոծակները առավելապես այդ ջրային տարածքներում են բնակվում, բազմանում, հա, այդտեղ կանգնած ջրերի չորացում պետք է տեղ ունենա, տարբեր ճահճային հատվածների չորացում, ինչպես նաև կենսաբանական մեթոդներից պայքարի համարվում է գամբուզիա տեսակի ձկների բուծումը, ձկները սնվելով այդ մոծակների թրթուրներով կամ հենց մոծակներով նպաստում են, որպիսի կանխարգելեն այս տարածողների ավելացումը ու հիվանդության իհարկե կանխարգելումը իրականացվում։ Իրականում իսկապես, ինչպես նշվեց հաղորդման սկզբում, սարսափելի թվերի մասին չի խոսքը, բայց եթե անգամ 1% կա հավանականություն, որ կարող է լինել բարդություններ, իսկ այս դեպքի նշված բարդությունները երբեմն կարող են նաև մահաբեր լինել, ուստի նաև այստեղ դրամաբանական կլինի հարցը, որ արդյոք մենք ունենք պատվաստանյութ պատվաստվելու կանխարգելման այս տարբերակ օգտագործելու։ Իրականում տեսեք, եթե խոսենք վիճակագրության մասին, իրականում վիճակագրությունը շատ լավ ինֆորմացիա է մեզ տալիս ու շատ լավ թվերի մասին է խոսում այս պարագայում, սակայն այստեղ նաև պետք է հասկանանք մեր Հայաստանի Հանրապետության բնակչության կառուցվածքը, այսինքն ինչքան քրոնիկ հիվանդներ կան Հայաստանի Հանրապետությունում, իսկ դրանք իրականում քիչ չեն, եւ իրականում այդ թվերը կարող են այդ տոկոսները փոխել, հա, եթե տոկոսները հաշված են, հա, որը մեր երկրի համար, այդ տոկոսները հաշված են այն երկրների համար, որտեղ սովորաբար ունեցել են նման դեպքեր, իսկ Հայաստանի համար այդ տոկոսները այդքան էլ դեռ հայտնի չեն, այսինքն իհարկե քրոնիկ հիվանդներ, մեծ քանակի քրոնիկ հիվանդներ, օնկոլոգիական հիվանդություններ ունեցողներ Հայաստանում բավականին շատ են, եւ այդ տոկոսային հարաբերությունները կարող են փոփոխվել։ Ցավոք սրտի ներկա պահին որևիցե պատվաստանյութ չկա այս ինֆեկցիա հետ կապված, եւ որևիցե ձեր ունեն, բայց մարդկան շրջանում դեռ նման փորձ չկա, եւ չկան որևիցե սպეციფიկ բուժում դեղորայք, այսինքն կոնկրետ հարուստի նկատմամբ ինչ որ հստակ հայտնաբերված դեռ դեղորայք չկա, սիմպտոմատիկ է իրականացվում, այսինքն ըստ ախտանշների իրականացվում է հիմնական բուժումը, եւ հիմնական բուժումը բուժման ենթարկվում են այն մարդիկ, ովքեր ունեն որոշակի գանգատներ, եւ առավելապես այստեղ իհարկե երբ որ նյարդաբանական դրսեւորումներ են ունենում, մենինգիտ, մենինգոէնցեֆալիտ, այդ մարդիկ առավել ռիսկի խմբում են, եւ իհարկե հաճախ կարող են ունենալ նաեւ մահվան դեպքեր պայմանավորված ուղեղի և ուղեղաթաղանտների ախտարման։
հետ։ Եվ որպես վերջին հարց, շատ հաճախ մենք այս կամ այն հիվանդությամբ հիվանդանալուց հետո, նաև երբ հաղթահարում ենք կոնկրետ այդ ընթացքը հիվանդության, նաև մտածում ենք հետո ինչպիսի հետևանքներ կունենան։ COVID-ը վառ օրինակ, մենք շատերս հիվանդացանք, լավացանք, բայց նաև քիչ չեն դեպքերը, երբ հետ COVID-յան սինդրոմով են, հա, մարդիկ տարապում։ Արդյոք այս հիվանդության դեպքում եւս կարող ենք այդ մասին խոսել։ Լինի հիվանդությունը չա որևէ ձևով չարտահայտվի, բայց հետևանքներ ունենա։ Շատ դժվար է պատասխանել այդ հարցին, քանի որ հստակ հետազոտություններ դրա հետ կապված չկան։ Այն մարդիկ, ովքեր ունենում են ուղեղային երևույթներ, իհարկե այնտեղ կարող են լինել մնացորդային երևույթներ, որոնք պահպանվեն ամբողջ կյանքի ընթացքում, քանի որ ուղեղի բջիջները շատ դժվար են ենթարկվում վերակազմավորման, այսինքն վերարտադրման, այնտեղ պրոցեսները շատ ավելի, երբ որ պրոցեսներ են ունենում խաթարված, շատ ավելի դժվար է վերականգնել։ Այդ մարդկանց շրջանում հստակ կարելի ասել, որ այո, հետևանքներ մնում են, բայց այն մարդիկ, հա, թեթև դեպքում այն մարդիկ, ովքեր ունենում են, բայց որևիցե կլինիկական դրսևորում չի լինում, հետազոտություններ հստակ չկան, թե հետագայում ինչ բարդություններ են ունենում սրա հետ կապված։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ամենակարևորը պետք է փաստել, որ որևէ հիվանդությունից վախենալ, ընկնել խուճապի մեջ պետք չէ։ Եթե կան թեկուս տարական, հա, տարբերակներ դրանցից խուսափելու համար, պարզապես պետք է սթափողով դրանցից խուսափել, ինչպես օրինակ նշեցինք տարբերակները։ Միանշանակ ինֆեկցիոն հիվանդությունների հետ պետք է հաշտ ապրել իրականում, նրանք ուզենք թե չուզենք, նրանք լինելու են այնքան ժամանակ, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի, ու շատ դժվար է պատկերացնել մարդկությանը առանց այդ ինֆեկցիոն հիվանդությունների։ Ուղղակի մենք հիմա ապրում ենք նաև տեղեկատվական մի դաշտում, տեղեկատվական գրոհը բավականին մեծ է, ու պետք է բուժառուները, սովորական մարդիկ, բժիշկները չենթարկվեն այդ տեղեկատվական, այսպես կոչված տերորներին կամ սխալ տեղեկատվությանը, լսեն մասնագետներին, ու այդ ամենի ինչից զատ գանգատների դեպքում դիմեն բժշկի, լրացուցիչ ինքնաբուժությամբ չզբաղվեն, չհավատան կեղծ տեղեկատվությանը, ու լեգենդներ չյուսեն տարբեր հիվանդությունների մասին։ Այո։ Շնորհակալ եմ շատ, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ զրուցակիցս ինվիտրո բժշկական կենտրոնի ինֆեկցիոնիստ Սևակ Միրաբյանն էր։ Մինչ հրաժեշտ տալն ասեմ շնորհակալություն Climate Beauty House-ին, տեղեկացնելով, որ հասցեն Գյուրջյան 17-ն է, հեռախոսը համարը 077 31 30 74։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, ցտեսություն։